Ողջույն բոլորին, այսօր ես գտնվում եմ Հելենի խոհանոցում, ինչպես տեսնում եք Հելենը այստեղ չէ, ես գրավել եմ Հելենի խոհանոցը, ես Հովհաննես Ավակյանն եմ, ֆիտնեսի մարզիչ և ձեր համար կպատրաստեմ առողջ և վիտամիններով հարուստ աղցան։ Please step back, it's my style, you're cramping. You here for long, oh no, I'm just passing. Do you wanna drink? Nah, thanks for asking. Ooh, nah, nah, yeah. Don't act like you know me, nah, nah, yeah. Մեր աղցանը համարի արդեն պատրաստ է, հարուստ է վիտամիններով, միներալներով, ավոկադոյով, այսինքն անփոխարինելի ճարպերով, ինչպես նաև այս նոր կավելացնենք հավի կրծքամիս, որը որ սպիտակուցների շատ լավ աղբյուր է և այն կարող է լինել ինչպես աղցան ձեր համար, այնպես էլ որպես մեկ սննդի ընդունում։ Այսինքն ոնց որ հիմնական ուտես։ Այո, հիմնական ուտես կարող է համարվել։ Հող մի հոգին, օրական, ինչ կան հավի կրծքամիս ուտի, որ իրան համարի ճիշտ արդեն։ Դա արդեն պայմանավորված է, թե մարդը ինչ նպատակ է հետապնդում, այսինքն քաշ է ավելացնում, քաշ է պակասեցնում, թե բալանսի մեջ է գտնվում։ Բալանսի մեջ գտնվողների համար հաշվարկվում է այլ մեխանիզմով, ինչպես նաև շատ կարևոր է մարդու տարիքը, հասակը և սեռը։ Քաշ անպայման։ You're cramping, you here for long, oh no, I'm just passing. Do you wanna drink? Nah, thanks for asking. Ooh, nah, yeah. Don't act like you know me, like you know me, nah, nah.